Հայաստանի քաղաքացիների շատերը, որոնք որոշում են արտագաղթել, անգամ տարական պատկերացում չունեն այդ երկրների միգրացիոն օրենքների մասին, եւ ստացվում է այնպես, որ հայտնվում են անօրինական միգրանտի կարգավիճակում դրա բոլոր բացասական հետևանքներով։ Ապորինի միգրանտներն օտար հողում հաճախ են ենթարկվում շահագործման։ Խոցելի կարգավիճակի պատճառով ծանր աշխատանքի անցնում եւ կենցաղային վատ պայմաններում հայտնվում։ Բելգիայի ներքին գործերի նախարարության ներգաղթի վարչության փորձագետ Քեթի Վերսելենը Migration Compass-AM կայքի հարցազրույցում նշում է, որ ամեն տարի Հայաստանի քաղաքացիներից 5000 հայցադիմում է ներկայացվում Եվրամիության անդամ երկրներ ապաստան ստանալու համար։ Armenian citizens travel to Europe Հայաստանի քաղաքացիներն անօրինական ճանապարհով Եվրոպա են մեկնում հիմնականում ապաստան ստանալու համար, բայց նրանք ապաստանի, այսպես ասած, կեղծ սեկնացուներ են եւ Ժնևի կոնվենցիայի չափանիշներին չեն համապատասխանում փախստական ճանաչվելու համար։ Սա անկանոն միգրացիայի ամենատարածված ձևն է։ Ապաստանի իրենց դիմումներում նրանք քաղաքական դժտապաճառներ են ներկայացնում, բայց դա կարող է նաեւ օրինակ պարզապես օրենսդրության հետ կապված հարց լինել։ Նրանք քաղաքական պատճառներ են վկայակոչում, բայց հետապնդումների հիմքը բացակայում է։ Ուստի այս դիմումների վերաբերյալ որոշումները գրեթե 100%-ով բացասական կլինեն։ Հայաստանն անվտանգ երկիր է համարվում, այսինքն քաղաքական իրավիճակն այստեղ որոշ չափով պաշտպանված է, օրինակ իրավական տեսակետից եւ այլն։ Այնպես որ հայաստանցին իր երկրից հեռանալու քաղաքական դժտապատճառ չունի, այնպես չէ, որ չի կարող դիմել իր իշխանություններին։ Իր երկրում անվտանգության մակարդակը բավարար է։ Հայաստանն անվտանգ երկիր է համարվում, սակայն մարդիկ այդուհանդերձ գնում են։ Ապաստան հայցողների մեծ թվի պատճառով հաճախ հայցի դիտարկումը տևում է տարիներ։ Ըստ ապաստանի վերաբերյալ օրենսդրության հնարավորություն կա նաև բողոքարկելու որոշումը, ինչը նույնպես երկարատև գործընթաց է։ Սա նշանակում է, որ մեր քաղաքացիներից շատերն այս ողջ գործընթացի ժամանակ բնակվում են այդ երկրում, սակայն սա էլ ամբողջական ճշմարտությունը չէ, ի վերջո նրանք բոլորը կամ հարկադիր կամ կամավոր վերադառնում են իրենց երկիր։ Դրա վառ օրինակն այս երիտասարդ ընտանիքի պատմությունն է։ Գործերը տորել ենք սարքելու, ինչ ունենք, ասենք իսուրենք 20-ասուններ ունեին իմ ոսկեղեն, տենց ամեն ինչ ծախել ենք ու գնացել ենք։ Ընդհանուր 4 տարի ենք ապրել Բելգիայում, բայց նախնական 10 օր ենք մնացել ընկերոջ տան ու իրանք մեզ ասենք ընդ տարել են, հանձնել են։ Գնացել ենք իրանց կոմիսարիատ են ասում, հանձնվել ենք, առաջի օրվանից մեզ 9 ամիս հյուրանոցում ենք ապրել։ Այդ ընթացքում տղեսաց, մեծ տղես, հունվարին 2010 թվականին արդեն 2009-ին ենք մենք գնացել, 2010-ին տղասաց ծնվել, 9 ամսից հետո ես տեղափոխեցին լագեր, 6 ամիսը լագերում ենք ապրել, նրանց հետո արդեն տուն ենք ստացել, մինչև վերջի օրը, որ արդեն պետք է գայինք Հայաստան, մեզ տուն էի տվել, տան մեջ ենք ապրում։ Միջև այդ մեր փաստաթղթերը մենք գնում ենք, ասենք այդ ինտերվյու ենք անցնում բժշկական, միջև այդ պատասխանները գա, ու անթատ մերժվում էր։ Դեն ժամանակ մենք կարող էինք, ասենք մեզ համար տուն առնենք, բայց այդ ամբողջ գումարը տոմսերին ենք, տոմս ենք առել, գնացել ենք, հետ ենք եկել, հիմա 4 երեխա ունեմ, վարձով ենք ապրում։ Հայաստան վերադառնալուց հետո նրանք բարեգործական որոշակի օգնություն են ստացել գույքի տեսքով։ Այժմ այս ընտանիքն ամսական 46000 դրամ նպաստի հույսին է, ինչպես նաև ամուսնու հիվանդության ամսական 14000 դրամ թոշակի եւ 30000 դրամ ամսական տան վարձ են վճարում։ Կանցարանի խնդիրը, որպիսին մինչև մեկնելը կարող էին հեշտությամբ լուծել, նրանց համար հիմա առաջնահերթ եւ խիստ բարդ է։ Հեղինե Դավթյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն այսօրի համար։